գործել ու կասել են, որ նա օգտագործել է շատ համար, որ հայկական տարածք չէ ուժեղ, նա այս պարագայում։ Որտեղ որ նախկինում այդ խնդիրը առաջացել էր, այսինքն իրանց լոկացիայի տեսանկյունից ոչ մի փոխվել են, ուղղակի տեղադրել են այդ բաները, այդ հսկիչ կետերը։ Տարածքում են տարածքում, որտեղ որի սկզբանը արել են։ Իմ կարծիքը տվյալ պարագայում մեկի դնենք մի կողմ, այսինքն խոսքը գնում է այն ելակետային դիրքերի մասին, որտեղ որ տեղակայվել են թե ադրբեջանական և թե հայկական կողմերը։ Հիմա ըստ համապատասխան քարտեզի սովետական միության, այդ հատվածը, որտեղ որ իրանք տեղակայված են և ճանապարհի այդ հատվածը գտնվում է սովետական Ադրբեջանի տարածքի մեջ, իրանք տեղակայված են այդտեղ ոչ թե ըստ այդ քարտեզի հայկական կողմը, և երբ որ այս ձևակերպումն են տրվում, պայմանավորված է դրանով, որ հայկական գոյություն ունեցող քարտեզի համապատասխան հայկական կողմում տեղակայված ադրբեջանական բաներ չէ։ Սովետական քարտեզներով էսպանին։ Ի՞նչ քարտեզ կա ձեր կարծիքով, ի՞նչ քարտեզ։ Ժամանակազատման գործընթաց չի սկսվել։ Այո, երբ որ կսկսվի այդ ժամանակազատման գործընթացը, հստակեցումները կտրվեն։ Այսինքն հիմա ձեր կարծիքով մեր ես ուզեմ ավելի բովանդակային հարցեր տալ, էլի հիմա դուք ձևակերպում եք, որ ազգային անվտանգության ծառայությունը հաղորդակցություն է տարածել ադրբեջանական տեղանուններով, ինձ նաև որպես քաղաքացիներ հանրության հետաքրքիր ինչու է օգտագործվել ադրբեջանական տեղանունը։ Ես նույն հարցին 10, 20, 30 անգամ չեմ պատասխանել նույն պատասխանով։ Իմ դիրքորոշումը այդ հարցի վերաբերյալ, ես բազմիցս հայտարարել եմ տարբեր հարցազրույցների, ինտերվյուների միջոցով։ Նոր բան չունեմ այդտեղ ասելու, եթե նոր հարց կա այս հարցի վերաբերյալ, դրվի քննարկումից։ Այսպես հա, թե Նիկոլ Փաշինյանի կողմից եւ թե արդեն պետական կառույցների կողմից ադրբեջանական տեղանունները օգտագործելը ինչ ազդեցություն կարող է ունենալ հետագա այս սահմանազատման աշխատանքներին։ Որևէ ազդեցություն ես արդեն բացատրել եմ եւ իմ դիրքորոշումը հայտնել եմ այդ հարցի վերաբերյալ, եւ կարծում եմ, որ որևէ ազդեցություն դա դեմարկացիա եւ դելիմիտացիայի գործընթացի վրա չի կարող ունենալ, եւ նաեւ ուզում եմ ասել, որ այդ տեղանունները այն ժամանակ, երբ որ մեր վերահսկողության տակ էին, ունեին նույն անունը։ Հիմա մասնարարպես Չայզամին, օրինակ, հիմա հանձնաժողովը նաև ձեր ինչ քայլեր է ձեռնարկելու, որպեսզի նաև միջազգային հանրությանը ներկայացնեն, թե ինչ է կատարվում։ Ի վերջո սուվերեն պետության տարածքում իրանական բեռնատարները անցնում են ստուգման եւ հանկարծ հասնում են ինչ որ կասկածելի հանգամանքներում տեղակայված ադրբեջանական ոստիկանական հենակետներին, որտեղից նաև իրենցից գանձումներ են անում։ Հիմա ես քայլեր հենց նոր հանդիպումից են դուրս գալի Եվրամիության հատուկ ներկայացուցիչի հետ Հարավային Կովկասում, Տոյվո Կրավի հետ, եւ այս բոլոր հարցերը, ամբողջ հարցերի շրջանակը ամենայն մանրամասնությամբ քննարկվել է մեր գործընկերների հետ, մեր դիրքորոշումները ամբողջությամբ հայտնվել են նրանց, եւ մեր դիրքորոշումը այս հարցի վերաբերյալ հետեւյալն է, որ ադրբեջանական կողմը, չնայած իր հայտարարություններին, թե իբր կողմ է երկարատև պահության գործընթացի սկիզբ կամ մաս կազմելու գործնականում, իր քայլերով էլ ավելի է սրում եւ էսկալացնում իրավիճակը, եւ սա մի խնդիր է, որը պետք է մշտապես նաեւ մեր միջազգային գործընկերների ուշադրության կենտրոնում լինի, եւ նաեւ հույս եմ հայտնել, որ իրենք կօգտագործեն իրենց գործիքակազմում եղած բոլոր այն ճնշման գործիքները, որոնցով որ հնարավոր կլինի Ադրբեջանին բերել կոնստրուկտիվ դաշտ։ Ներողություն, այդպես էլ պարզ չդարձավ, թե այդ ճանապարհ հատվածը, որը ճշնամին փակ էր բանել, ինչ բանակցությունների արդյունքում նկատի բացվեցին, այսինքն որ ներգինը դրա այս հենակետ ներգինը, ուզում եմ
հասկանա, որ դեպալությունը դուք տեղեկ եք, որ ռուս ավանապահները ստանձնել են այդ ճանապարհահատվածի վերահսկողական գործառույթ եւ ռուս ավանապահների միջոցով, բանակցությունների միջոցով այդ խնդիրը լուծվել է։ Ինչ նշանակում գինը, ոչ ավանի դիմաց։ Մենակ է տեղակայվեց ստեյության, գինը դա է։ Գինը, չէ, նման պայմանավորվածություն չի եղել, եթե հարցնեմ նա որ պայմանավորվածությունը եղել արդյոք որպեսզի այդ տեղենակետը դրի, ոչ նման պայմանավորվածություն չի եղել, հետո որ գինը դա չէ։ Եվ կրկնում եմ, այն ինչ տեղի է ունենում ադրբեջանական կողմից, դա ընդհանրապես նպատակ ունի արժեզրկել խաղաղության օրակարգը առաջին հերթին ներհայկական իրականության մեջ եւ առհասարակ ընդհանրապես դրա հետ կապված որևէ գործընթաց։ Բայց եթե ինքը խաղաղության չի ձգտում, մենք ինչու ենք այսպես շատ տակ ուզում պահել խաղաղության օրակարգը։ Մենք ինչ հույսով, որովհետեւ եթե մյուս կողմը ներողություն են խնդրում, եթե մյուս կողմը շարունակում է իր սադրիչ քաղաքականությունը, շարունակում է նաև ռազմատենչ հայտարարությունները, այս պարագայում մենք ինչու ենք այդ օրակարգը Հայաստանի Հանրապետության ռազմական գերատեսչությունը մշտապես ամենօրյա ռեժիմով, ամեն ժամյա ռեժիմով կատարելագործում է եւ վերակազմակերպում է պատերազմից հետո առաջացած խնդիրներից հետո եւ մշտապես իր գործառույթները իրականացում եւ իրականացնելու է համապատասխան պահի արկայության պարագայում։ Բայց դրան զուգահեռ, ինչպես դուք գիտեք, քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը որպես նախընտրական կարևորագույն խոստում հանդես է եկել խաղաղության օրակարգի կարևորությամբ եւ որպես նախընտրական կարգավորշավի անկյունակարային կետ սահմանել է տարածաշրջանում երկարատև խաղաղության գործընթացի սկիզբ դնելու պատրաստականությունը։ Հիմա Հայաստանը, հիմա տեսեք, կարողանում եք խաղաղությունը ստանալ։ Պարբերաբար, գիտեք, առաջանում միջադեպեր, պարբերաբար։ Հիմա ասեմ, էլի, եթե կարողանում եք ստանալ, չէ, մենք գնում ենք այդ ճանապարհով եւ պատրաստվում ենք չտրվել սադրանքներին նաեւ, որովհետեւ մենք գնահատում ենք նման գործողությունները սադրանք ադրբեջանի կողմից եւ վստահ ենք, որ քանի դեռ մենք պաշտպանում ենք մեր սառնասրտությունը, մենք թե որպես քաղաքական գործիչներ եւ քաղաքական դրանք կարող են ուղեկցվել զոհերով, դրանք կարող են ուղեկցվել այլ տհաճ եւ անցանկալի երևույթներով, բայց դա է այն ճանապարհը, որով որ պետք է մեր քաղաքական ուժը տանի այս գործընթացը առաջին հերթին, հաշվի առնելով, որ ստացել է դրա համար ժողովրդի մանդատ։ Վլադիմիր Կարապետյանի հետ երեք ինչ հարցեր են քննարկվել, հաղորդակցություն բավականին ուշ կարացվեց, մենք տեսնում ենք ինքը բավականին երկար ժամանակ խորհրդարանի տարածքում էր, նաև երբ չի խաղում ազգային նախագահի հետ էլ հանդիպում եղել։ Վլադիմիր Կարապետյանի հետ քննարկել ենք հայ-ուկրաինական հարաբերությունների օրակարգը։ Շնորհակալություն։